Ես պարֆյումեր Գևորգ Սիմոնյանն եմ, Օզոնում ներկայացնում եմ իմ բրենդը Գևորգ Սիմոնյան, ունեմ մեծ կոլեկցիա ու շատ շնորհակալ եմ Օզոնին։ Սկզբից դուխների վաճառքով եմ զբաղվել, հետո պարֆյումեր կինո նայելուց հետո, ասենց 90-ական տակ իմ կյանքը փոխվավ ու արդեն ստեղծեցի իմ բրենդը, Գևորգ Սիմոնյան բրենդը։ Իմ առաջի դուխին, որ ես ստեղծել եմ, իմ ֆերոմոնով 27 համարից դուխին է, որ ամենահայտնի դուխիս է։ Օզոնում իմ կոլեկցիան կա, բոլոր, բայց ամենաշատ վաճառվողը 27 համարի դուխին է, որտեվ արդեն դրսեն էլ արդեն մարդիկ իմացել են ու բոլորը արդեն սա սկսում են դառնել։ Իմ առաջի վաճառքը, որ եղել է Օզոնում, իմ ամենահայտնի դուխին ա եղել 27 համարի ֆերոմոնով դուխին, ու իմ ընկերն ա հավաքարը, որ սենց սրտանց Օզոնը ինձ հաջողություն բերի ու հենց տենց էլ եղավ։ Հիմա շատ մեծ վաճառքներ ունեմ արդեն Օզոնով։ Օզոնի հաջողությունը նա է, որ իմ համար ամենամեծ կարևորը, որ ինքը բոլոր տարբեր քաղաքներ է գնում ու տարբեր երկրներ, ու շատ հետաքրքիր է, որ ինքը որ գալիս է զակազ է, ստեղնում է որ քաղաքներով, որ երկրներն է գնում, ու իմ համար մեծ կարևոր է, որտեվ այդ գումարը բոլորը գալիս է Հայաստան։ Իմ սովորությունը նա է, որ պիտի ես բոլոր տեղերը, բոլոր հարթակներում լինեմ, որից մեկը ընտրեցի Օզոնը, ինչի համար, որտեվ ինքը տարբեր քաղաք ու երկիր է գնում ու համարեք, որ բոլոր երկրներում ու քաղաքներում դուք խանութներ ունեք։ Ամեն մարդ կարող է տենց գնի ու էդի շատ հետաքրքիր է։ Սկսնակ բիզնեսերին խորհուրդ կտամ, շատ չմտածեք, նախ եւ առաջ Օզոնի թիմը այնքան ուժեղ է, մենեջերները ստե, որ ձեր ամենը հարցով ձեր կողքը կայնած են։ Ձեզ ուղղակի պետք է գնաք ու սկսեք։ Խորհուրդ կտամ, սկսեք ու ընթացքը դուք կհասկանաք։